Պարոն Խաչատրյան, վտանգից եք խոսում ու բանակցողից եք խոսում, կներես Փայլակյան, բայց 3 տարի է դուք անընդհատ նույնն եք ասում, որ վտանգված ենք, քանի որ բանակցողը Նիկոլ Փաշինյանն է, վտանգված ենք, քանի որ ղեկավարը որն է։ Հա, ճիշտ եք, բայց ինչ եք անում ու ինչ պիտի անեք, որ բանակցողը այլևս Նիկոլ Փաշինյանը չլինի, ձեր սխալը որն է։ Փաստենք, փաստենք, որ 3 տարի ինչ ասել ենք, ճիշտ ենք ասել, 3 տարի ինչ Փաշինյանն ասել է, սխալ է ասել, որովհետև 3 տարի, 5 տարի մենք անընդհատ գլորվում ենք դեպի Վերջը պետք է փոխել, վերջը հանրություն, վերջը պետք է փոխել իշխանությունը։ Պետք է փոխել իշխանությունը, դրա համար ընդդիմությանը խփել է, օգնում է իշխանություն փոխելուն թե չէ։ Չի օգնում, չէ՞։ Վերջապես կա, չկա հասարակության մեջ քաղաքական ներկապնակի վրա միակ լուրջ կազմակերպված ինստիտուցիոնալ ընդդիմությունը մենք ենք, այստեղ հավաքված ընդդիմությունն է։ Նրանք ովքեր քննադատում են, անանում են, այն ինչ որ ընդդիմությունը պետք է անի։ Նիստերին չեն մասնակցում մեծամասը։ Ո՞վ նիստերին չեն մասնակցում մեծամասը։ Ո՞նց հիմա նիստերին մասնակցում են, թե չէ։ Մենք երկու պատգամավորի մատակարարում ենք։ Հա, բայց դուք որ նայեք, այսինքն այդ պատգամավոր հիմա այնտեղ նստած է, նա որ ունի հարց, ինքը գալի մասնակցեմ։ Մնացածի բոլորի սենյակներում միացած է ներքինը, ռադիոն է, բոլորը լսում են ինչա տեղի ունենում։ Այսինքն եթե կա թեմա, որը պետք է քննարկեն, կա անմիջական, այսինքն զեկուցողի հետ քննարկել, բոլորը այնտեղ են լինում։ Խաչատրյան, դուք ասացիք, եւ ասում, այսինքն այնտեղ 20 հոգի հատ է 16 հոգի է, խորքի մեջ որևէ բան չի փոխում։ Դուք ասացիք, որ այս իշխանությունը որևիցե լավ տեղ չի տանում։ Հավատում ենք եւ համաձայն ենք ձեզ հետ։ Շատ լավ, մնա որ մեծամասնություն հավատա, ինչի անում ընդդիմությունը բացի քայլելուց առաջարկել։ Քայլելու առաջարկը կա ազգային ժողովում քննարկումներ, հիմա ասեմ շատ են թե քիչ են, բայց ազգային կոմիտեն անհասկանալի կազմով ձևավորվել։ Ես ազգային կոմիտեի անունից խոսելու որևէ լիազորություն չունեմ, կա ազգային կոմիտեի դեպքում ես առաջարկում դե չէ, լուծավելու մասին հայտարարություն գոնե ես մի 15 րոպեի առաջվա չկա, հա, այսինքն ազգային կոմիտեի գործունեությանը ես կարծում եմ ճիշտ կլինի դիմել հենց այդ ազգային կոմիտեին, ես լիազորված չեմ ասել։ Մենք փորձում ենք ազգային ժողովում, չնայած որ ասում ենք հիմա քիչ մարդ կա, բայց քաղաքական հարցերի քննարկման ժամանակ, լուրջ քննարկումների ժամանակ ներկայացնել այլ ընտրանքը, որովհետև միայն նեգատիվի մեջ խոսելով շատ բան չես կարող, պետք է նաև ներկայացնես, թե դու ինչ լուծումներ ես առաջարկում։ Նաև ինչ որ ձևով փորձում ենք մարդ մոբիլիզացնել փողոցում, շատ ենք անում, քիչ ենք անում, այնքան շատ չենք անում, ինչ որ կանար պետք է, բայց նայենք այլ ընտրանքային ընդդիմությունը, քանի մարդ է կարողանա մոբիլիզացնել, ավելին ասեմ, նայենք փողոցում այս իշխանությունները ինչ աջակցություն ունեն, Երևանի քաղաքապետի ընտրությունները դրա ամենավառ վկայությունն են։ Ես հասկանում եմ այդ ֆրուստրացիան, որ կա, որովհետև այո, այս իշխանությունները կան, բոլոր խոստումները սեփական ձախողել են, երկիրը տանում են դեպի ձախողման, այո, դա ես հասկանում եմ եւ դա նշանակում է, որ ինչքան շատ մարդ դա հասկանա, ինչքան դժգոհ, ոչ միայն դժգոհ, այլ նաեւ ակտիվ միջամտության համար պատրաստ դժգոհ մարդ մոբիլիզացվի, այնքան շուտ մենք կարողանանք այս իշխանություններից ազատվել, փոխել պետության քաղաքական կուրսը եւ շրջելի դարձնել այն բոլոր գործընթացները, որոնք այս իշխանությունները նախաձեռնել են։ Դուք կարծում եք ընդդիմությունը ազնիվ է հասարակության հետ, ամեն անգամ երբ որ հավաքվում են մարդիկ, պահանջում գործողություններ, ընդդիմությունը իր գործողություններով մարդկանց տուն է ուղարկում եւ գլխավոր հարցը միշտ մնում է բաց։ Լավ, եթե Նիկոլ Փաշտյանին հանում եք, ով է ձեր վարչապետի տեխնատուն։ 3 անգամ փորձ արվեց, 3 անգամ էլ հանրությանը այդպես էլ չասվեց, ով է։ Թող ձեզ առաջարկեին վարչապետի տեխնատուն։ Նախ գործողություն պահանջող եւ գործողության մասնակցող մարդիկ իապես իրարից տարբերվում են, որովհետեւ պահանջել գործողություն ենթադրեն Կիրակի 3-ան, բայց հորդորին չարձագանքել եւ չգալ հնարավոր, չգալ գործողության 2-7-ի առավոտ, դա նշանակում է դու պահանջում ես դամաշ։ Չէ, որովհետեւ մարդկանց ասում են հայտարարել գործադուլ, դասադուլ եւ նույն հայտարարողների, նրանց մերձավորների շրջապատի մարդիկ, որոնք տիրապետում են այդ ռեսուրսներին, չեն հայտարարում, բնականաբար ես ունենամ բուտկա, չեմ փակի եւ գամ։ Լավ, բուտկա մի փակի, բայց եթե ասում են, այսինչ որ այսին ժամին եղեք այս կետերից որևէ միտեղ, որպեսզի փորձանենք ինչ որ ժամանակով կապարալիզացնենք, եմ ուզում խոսենք, երբ որ օրինակ հայտարարվեց գործադուլ, հաջորդ օրը ես առավոտյան եղել եմ օպերայում եւ դաշնակցյանը կանող շոկոլադնիցան շատ լավ աշխատում էր։ Ես այնտեղ մենակ դաշնակցության մի պատկանելությունով չէի իհարկե խնդիրը, բայց ելի եմ ասում, եթե դու խոսում ես քաղաքացու տեսանկյունից, չէ՞, ինքը եթե ասում է ես ուզում եմ գործողություն,
դու առաջարկում ես գործողություն, ինքը գործողությանը չի մասնակցում, արդյոք այդ քաղաքացին ինքնին հանդեպ անկեղծ։ Պարոն Խաչատրյան, Անդրանիկ Թևանյանն էլ քշադուլ հայտարարեց, բայց ինքը գնաց Գորիս ու այդ օր անգամ չներկայացավ հանրությանը։ Այդ էլ պարոն Թևանյանին պետք է այդ հարցը ուղղել։ Պարոն Խաչատրյանի մասին երեք սկանդալային հանրային հերթականության ռուսական սկանդալային հաղորդաշար եղավ, որտեղ Թևանյանը խոսում էր, այնտեղ Փաշինյանին համեմատելով Զելենսկու հետ, նաև Սաակաշվիլի, ինչպես է գնահատում նախ ռուսական հեռուստալիքի այս նման հաղորդաշարի լույս ընծայումը ժամանակահատվածում հայ-ռուսական հարաբերությունների սրման ֆոնին։ Դե գիտեք, ինչքան էլ Փաշինյանն ասի հայ-ռուսական հարաբերությունները լավ են, չէ՞ որ ասում են, այս ինչ մարդիկ սենց ման են ասի, աստրադանկին չեն հետաքրքրում, հայ-ռուսական հարաբերությունները լավ են։ Այնպես որ այդ հարցը կարծում եմ պետք է Փաշինյանին ուղղել, եթե հայ-ռուսական հարաբերությունները լավ են, ինչ են եթերում սփռվում հաղորդումներ, որոնք վնասում են հայ-ռուսական հարաբերությունները։ Պարոն Թևանյանի մասով էլ եմ ասում, ես լիազորված չեմ պատասխանում։